Հայկական ժամանակը գրում է. Եթե ինչ-որ մի դեղատան տնօրենի հաշիվ են գտել Պանամայում, դա ինչ է, հանցագործություն է։ Երեկ տեղի ունեցած ասուլիսի ժամանակ ասել է ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի ՀԿԱԿ-ի նախագահ Վարդան Այվազյանը։ Նա բնականաբար դա ասել է իրեն հատուկ մունաթով ու բնականաբար խոսել է դույով։ Բայց խնդիրը տվյալ պահին դա չէ։ Վարդան Այվազյանը Հայաստանի թերևս ամենաօֆշորացված անձանցից է։ Դա պարզվեց ընդամենը 5 տարի առաջ, երբ չինական մի ընկերություն ձեռք էր բերում Հրազդանի մոտակայքում գտնվող մի խոշոր երկաթահանք։ Այդ հանքը շահագործելու լիցենզիան ըստ հետք պարբերականի այն ժամանակի հրապարակած փաստաթղթերի դրված էր ՆԱԳԻ-ն ՍՊ-ին, որի խոշոր բաժնետերն էր բնապահպանության այդ ժամանակվա նախարար Վարդան Այվազյանի որդին՝ Սուրեն Այվազյանը։ Այդ նույն ընկերության մյուս բաժնետերը օֆշորում Վիրջինիան կղզիներում գրանցված Caspian Bounty Steel Limited ընկերությունն էր։ Չինացիների հետ կնքված պայմանագրով հանքավայրը գնվելու էր $24 million, թե ինչ եղավ դրանից հետո անհայտ է։ Հետքերը կորան օֆշորներում, երևի $24 million հանդերձ։ Հույս ունենանք, որ մի օր էլ կբացվեն Վիրջինյան կղզիների վերաբերող փաստաթղթերը։ Օլիգարխներն ու փողատերերը լուրջ հանձնարարություններ են ստացել։ Վերտառությամբ հրապարակը գրում է։ Չնայած որ թե ՀՀԿ խորհրդում, թե հանրային խորհրդի հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանն ասել է. «Կուլակաթափություն չի լինելու, սա 37 թիվը չէ, այնուհանդերձ, խնդրին ոչ ստանդարտ լուծում է դրվել»։ Բոլոր օլիգարխներն ու փողատերերը բավականին լուրջ հանձնարարություններ են ստացել Ղարաբաղում լուրջ ծրագրեր իրականացնելու։ Հայաստանի զինված ուժերի կապի և ավտոմատացված կառավարման համակարգի վարչության պետի հեռացման պատճառներից մեկն էլ սահմանում կապի ոչ բարվող վիճակն է եղել։ Եվ ասելով, որ իր որդիները Ղարաբաղում լուրջ գործեր են անում, ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը հենց այդ ոչ ստանդարտ հանձնարարությունն է նկատի ունեցել։ Վերջիններս մասնագիտացված են կապի ոլորտում և այս օրերին շփման գծում արդիական համակարգերու կապ են ներդնում։ Եզրափակում է թերթը։ Ժողովուրդը շարունակելով թեման գրում է. Իշխանական վերնախավում այս օրերին ամենաքննարկվող թեման բարձրաստիճան պաշտոնյաների փոփոխության հարցն է։ Ժողովուրդը տեղեկացել է, որ գրեթե բոլոր նախարարները տարբեր ճանապարներով նախագահի նստավայրից փորձում են իրենց հետագա ճակատագրի մասին տեղեկություններ պարզել։ Բայց մեր երկրում Սերժ Սարգսյանը միանձնյա է որոշումներ կայացնում, և ում հետ ինչպես ցանկանա կվարվի, հաշվի առնելով պաշտոնյաների ուղղնուծուծով կոռումպացված լինելու փաստը։ Ուստի նախագահականում էլ տեղյակ չեն, թե ում ինչ է սպասվում։ Այս անորոշ իրավիճակը Հայաստանի կառավարման համակարգի մի մասին կարելի է ասել անգործության է մատնել։ Պաշտոնյաներից շատերը աշխատանքային օրն անցկացնում են մամուլի ու համացանցի հրապարակումներին հետևելով, որպեսզի տեսնեն իրենց մասին ով ինչ է գրում, որպեսզի հետևություն անեն, թե ինչպես վարվել։ Թերթը հավելում է, որ Սերժ Սարգսյանի ծրագրերը ենթադրում է ազատվել 5 կադրերից։ Հոդվածն ամբողջությամբ ժողովրդի այսօրվա համարում։